Օրորի ասես Հայաստանի Հանրապետության սահմանին մոտենալու ադրբեջանցիների մուտքը նկատելի է։ Այս պայմաններում արդյոք Փաշինյան իր կառավարությամբ կարող է երաշխավորել երկրի անվտանգություն, արդյոք կարելի է վստահել այս կառավարությանը այդ հարցում։ Ասեմ կներես, բայց ասելու եմ, հանգարճ չջնջեք։ Այս գոյուղաջրերի մնացած պորնիկները իմ հայրենիքն են վաճառում։ Այս տականքը հասկանում եք, դուք չեք զգում, որ սա խաղա, սա դավաճանա, սա թշնամի ազգին ու պետությանը։ Դուք ես ինչ եք ուզում ասել, նա զենք չի տալի, որ հետանք ընդեղ, Երևանից պատրաստ են գնալու, հասկանում եք, ես հայրենիք չունեմ տալու, ես տականքին, թող էթա, թող հիմա տակ Հոչարյանին, մենք երկիրը փրկենք։ Ես ինչի մասին եք խոսում, ի՞նչ կառավարություն։ Ես պորնիկի մասին, ես բարոյական իրավունքների զրկվածի անասունի մասին եք ասում։ Ոնց կարելի է խոսալ դրա մասին, դրան մարդկային անուն տալ։ Թողելն են, ռադլն են ես մանդավոշկեքը, խնդրում եմ։ Ես ազգը թող զարթնի, հայրենիք չունենք կորցնելու։